Գիրք Զաքարիա, գլուխ 5-րդ։ Եւ ես ետ դառա եւ աչքերս բարձրացրի եւ տեսա, եւ ահա մի թռչող տոմս։ Եւ նա ինձ ասեց. «Ի՞նչ ես տեսնում դու»։ Եւ ես ասեցի. «Ես մի թռչող տոմս եմ տեսնում, երկայնությունը 20 կանգուն եւ լայնությունը 10 կանգուն»։ Եւ նա ինձ ասեց. «Սա բոլոր երկրի երեսի վրա դուրս եկող անեծքն է, որովհետեւ ամէն գողութիւն անող այս կողմին համեմատ պիտի ջնջուի, իսկ երդում անողը մյուս կողմին համեմատ պիտի ջնջուի։ Ես նրան հանել եմ, ասում է Զօրաց Տէրը, եւ նա պիտի մտնէ գողանողի տունը եւ իմ անունովը սուտ երդում անողի տունը, եւ նրա տան մէջ պիտի օթեւանէ, եւ նրան պիտի սպառէ նրա փայտերովն ու քարերովը»։ Եւ ինձ հետ խօսող հրեշտակը դուրս եկաւ եւ ինձ ասեց. «Մէկ աչքերդ բարձրացրու եւ մտիկ տուր, թէ ինչ է այս դուրս եկողը»։ Եւ ես ասեցի. «Ի՞նչ է»։ Եւ նա ասեց. «Սա արդուն է դուրս եկողը»։ Եւ ասեց. «Սա նրանց աչքերն են բոլոր երկրումը»։ Եւ ահա մի կապարեայ տաղանդ վեր բարձրացուեցաւ, եւ ահա մի կին նստած արդուի մէջ։ Եւ նա ասեց. «Սա չարութիւնն է»։ Եւ նրան գցեց արդուի մէջը, եւ կապարագնդակն էլ գցեց նրա բերանին։ Եւ ես բարձրացրի աչքերս եւ մտիկ տուի, եւ ահա երկու կին էին դուրս գալիս, եւ քամի կար նրանց թեւերումը, եւ նրանք արագիլի թեւերի պէս թեւեր ունէին։ Եւ նրանք վեր առան այն արդուն երկրի ու երկնքի մէջտեղը։ Եւ ես ասեցի ինձ հետ խօսող հրեշտակին. «Սրանք ո՞ւր են տանում այդ արդուն»։ Եւ նա ասեց ինձ. «Որպէսզի նրա համար տուն շինեն Սենաարի երկրումը, եւ պիտի հաստատուի, եւ այնտեղ պիտի դրուի իր խարսխի վրայ»։